հետ եւս մեկ հանդիպում առաջինի լրատվական ալիքի եթերում։ Բարի օր։ Իմ հյուրն այսօր լուրերի մեկնաբան Անի Զաքարյանն է։ Անի, նախ շատ շնորհակալություն, որ համաձայնեցիր խոսել ընկերոջ հետ, ընկերության մասին, ես շնորհակալ եմ։ Որտեղ են գտնվում և ինչու հենց այստեղ։ Գտնվում ենք ինձ շատ հարազատ մի վայրում, Թատերական ինստիտուտն է սա։ Այստեղ ենք, որովհետև ես այստեղ եմ սովորել, վարչագույն կրթությունն այստեղ եմ ստացել և այժմ պիտի հանդիպենք այստեղ ինձ համար ամենակարևոր ձեռքբերման ինձ շատ սիրելի մեկ մարդու հետ։ Խնդրում եմ ուղեկցես։ Սիրով, համեցեք։ Ամեն մեկը ձեր սկիզբը ասեք, ամենա ինչպես եք սկսելու, ինչպես եք հանդիսատեսին դիմելու։ Սկսեցինք, եմ ասկզբով դու։ Իմ նոր, հիանալի ժամանակ։ Չեղավ, հիանալի արդեն պիտի սկսեր, չէ։ Երբ պատերազմ սկսվեց, մի ոմն Լուիջի ասաց, թե ինքնուսում է կապավոր մենան պատերազմ։ Աննա, շատ տարիներ առաջ Բրազիլիայի հեռավոր գյուղերից մեկում հեռավորը հստակ ասա։ Բրազիլիայի հեռավոր գյուղերից մեկում ապրում է 7-ամյա մի տղա։ Շեշտը որտեղ պիտի լինի։ Բարև ձեզ։ Բարելի է։ Անին է, բարև ջան։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, բարև ձեզ, ինչ գեղեցիկ են, ինչքան գեղեցիկ են։ Աննա Հեքեքյան։ Այո, այո։ Աննան Հեքեքյան։ Իմ Անի Զաքարյան։ Անի Զաքարյանին բոլորը դեք չէ ճանաչում։ Անի Էդգար Անդրեասյանը նույնպես եղել է իմ ուսանող, հիմա իմ կոլեգան է, իմ գործընկերն է, իսկ իմ ուսանողները պիտի իրար ճանաչեն։ Հրաշալի։ Չենք ընդհատում դասը, չենք խանգարելու։ Չենք խանգարելու։ Չենք խանգարելու։ Դա լավ է, որովհետև մենք շուտով քննություն պիտի ունենանք եւ դրա համար աշխատանքը պիտի եռա։ Դե ինչ, Անի, խնդրելու եմ, ես իհարկե ասացի Տիկին Աննա Հեքեքյանը, բայց խնդրելու եմ ներկայացնել ձեր դասախոս ընկերուհուն, այո, Տիկին Հեքեքյանին ճանաչում եմ 2009 թվականից, պատկերացնու՞մ եք։ Ինչ համար դա տարի։ Բայց ընկերությունը 14 տարվա, 18 տարվա պատմություն ունի, այո։ Անկեղծ ես եմ զարմացած այդ թվի վրա, բայց 2009 թվականը ամենայն հավանականությամբ ճակատագրական է եղել ինձ համար, որովհետև հանդիպել եմ Տիկին Հեքեքյանին ու դրանից հետո իմ կյանքում բեկումնային էտապներ են եղել, էլի Տիկին Հեքեքյանի շնորհիվ ես ընդունվել եմ Թատերական ինստիտուտ։ Մենք սկզբում ստուդիայում ենք իրար հանդիպել եւ հաղորդավարական ստուդիայում Մեր Աբելավելյանի, որտեղ ես աշխատում եի, Անին սովորում էր, դասավանդում էի, հետո արդեն, այո, Անին որոշեց շարունակել եւ ընդունվեց Թատերական ինստիտուտ։ Էլի ձեր խորհրդով։ Բավականին երկար զրույց ենք ունենալու ընկերության մասին, բայց Տիկին Հեքեքյան, ես չեմ ցանկանում, որպեսզի կիսատ թողնենք։ Այո։ Միգուցե դուք ավարտեք այս ընթացքում, իհարկե, այստեղ համեցեք։ Ահա, շնորհակալություն։ Մենք շարունակենք։ Ինձ թվում է մի քիչ Անին կօգնի մեզ, քանի որ արդեն սիրով հաճույքով կլսի։ Ես խնդրում եմ, Լևոն, շարունակիր։ Անի, խնդրում եմ դիտարկումներդ մեզ աս շատ լավ։ Շարունակիր։ Լուիջին գնաց այնտեղ ու հրացաններ էին պաշտպանում եւ դրանցից մեկը վերցնելով ասաց. Հիմա գնամ ու սպանեմ Ալբերտոյին։ Շեշտը ճիշտ է, Ալբերտոյինի։ Ալբերտոյին։ Այո, Վերթին բանկի վրա, օտար բառը, հոլոված վիճակում, անպայման շեշտ ընկնում է Վերթին բանկի ձայնավորի վրա։ Հիմա գնամ ու սպանեմ Ալբերտոյին։ Եվ ինչքան լավ եղավ, որ նա երկու բառը ընդգծեց, տարավ ճիշտ հնչերանքով եւ ամրացավ։ Հրաշալի է իհարկե, բայց մի շատ կարևոր բան ասեմ։ Բաղաձայները մի քիչ ավելի պինդ արտասանեք։ Ամուր, հա։ Անին ինձ համար կարևոր անձնավորություն է ոչ միայն իմ կյանքում, այլև մեր հանրապետության կյանքում, որովհետև նա ունի հետաքրքիր մտածողություն, ունի սկզբունքներ, որոնք համարյա երբեք չի խախտում, և ունի առաքինության մի շրջանակ,
որը նույնպես չի խախտում։ Ինչ լավ եղանակ է, չէ՞։ Այո, հրաշալի, հաճախ եք զբոսնում Երևանյան գեղեցիկ զբոսայգիներում։ Ցավոք ոչ, ոչ այդքան հաճախ իրար հետ, բայց ես ընդհանրապես քայլել շատ եմ սիրում։ Ես էլ քայլել շատ եմ սիրում, չեմ հասցնում վերջին ժամանակներս զբոսնել շատ։ Բայց Տիկին Հեքեքյանի հետ վերջին ժամանակներս ավելի շատ հանդիպում ենք Թատերական ինստիտուտում, քանի որ երկուսն էլ ժամանակի խնդիր ունենք եւ հանդիպումները մի քիչ ավելի հազվադեպ են դարձել։ Ցավոք, ցավոք, ցավոք։ Այսօր հրաշալի առիթ է զբոսնելու եւ խոսելու նաեւ ընկերության մասին։ Ամի շատ հպանցիկ անցար այն հատվածը։ Ես զգում եմ, որ Տիկին Հեքեքյան, դուք շատ հրաշալի Անին ներկայացրեցիք, բայց ես զգում եմ, որ Անին թերևս կիսատ գուցե խոսք ունի ուղված ձեզ։ Ինչպես արդեն շեշտեցի, ճակատագրական դեր է ունեցել, որովհետև երբ 2009 թվականին ծանոթացանք, դրանից հետո, ընդամենը 1 տարի հետո, Տիկին Հեքեքյանը ինձ Բարիս Բունի մաստով ստիպել է, պարտադրել է, որ ես ընդունվեմ Թատերական ինստիտուտը։ Զգացել եք ներուժը, որ բա իհարկե։ Իհարկե ունի։ Ուրեմն այդ թերթիկ էր, չէ՞, Տիկին Հեքեքյան, որ պետք է լրացնեինք ու տանեինք։ Մի օր եկավ Տիկին Հեքեքյանը, թղթերը բաժանեց բոլորին, խմբում 20 հոգի կլինեինք, կարծեմ։ Բաժանեց բոլորին։ Առաջարկում եմ նստենք, որովհետև շատ հետաքրքիր պատմություն է կարծես թե սպասվում։ Հա, շատ հետաքրքիր է, իսկապես։ Պես, ուրեմն Տիկին Հեքեքյանը թղթերը բաժանեց բոլորին ու ասենց ասեց, դե երեխեք ջան, թղթերը կլրացնեք, ովքեր ցանկություն ունեն Թատերական ինստիտուտում սովորելու, շարունակելու ուսումը։ Դե ես էլ բոլորին ու շատ ամեստորեն թուղթը վերցրեցի, բայց ուրեմն զգում եմ, որ մեջ ինչ-որ բան է կատարվում, բայց քանի որ ես ծնողներիս հետ զրուցել եմ այդ մասին, որ ես Թատերական ինստիտուտ չեմ գնալու, բացառված էր դա։ Ու Տիկին Հեքեքյանին մոտեցա, առանձին ասացի, Տիկին Հեքեքյան, ինձ ներեցեք իհարկե, բայց չեմ կարող։ Տիկին Հեքեքյանը շատ խիստ հայացքով, սարսափելի խիստ հայացքով, սաստող, ասենց աչքերը բարձրացրեց սեղանի մոտ նստած, ասեց, թուղթը կլրացնես, կտանես Թատերական։ Ազնիվ խոսք եմ ասում։ Դրանից հետո իմ կյանքը փոխվել է իսկապես։ Մեկ ամիս հետո ես ընդունվել եմ անվճար Թատերական ինստիտուտ։ Ծնողների կողմից չեղան ընդվզումներ։ Իմիջիալոց ասեմ, ծնողների հետ շատ լավ հարաբերությունների մեջ եմ։ Այնպես որ եթե նույնիսկ եղել են, ես չեմ իմացել։ Հայրս ընդհանրապես դեմ էր Թատերականում սովորելուն ու երբ որ իմացա անվճար եմ ընդունվել, մինչ այդ ոչ մեկին չի ասել, որ ես պարապում եմ, որ նպատակ ունեմ, պիտի ընդունվեմ։ Հետո օգոստոսի 4-ին իմացա, որ ընդունվել եմ, այն էլ անվճար, ես գնացի տուն, շատ ինքնավստահ, ասացի, «Պապա, ես ընդունվել եմ Թատերական ինստիտուտ, ես սեպտեմբերի 1-ից գնալու եմ դասի»։ Տիկին Հեքեքյանի տված ուժը, վստահությունը, սերը, հավատը իմ մեջ շատ կարևոր բաներ են փոխել ու համենայն դեպս դա է երևի եղել հենման կետ, որ ես կարողացել եմ այդքան կտրուկ փոխել, այսինքն անմիջապես համակերպվել եմ այն մտքի հետ, որ իմ կյանքը կփոխվի Թատերական ինստիտուտ ընդունվելուց հետո ու գնացել եմ այդքանին ու չեմ վախեցել, չեմ տատանվել, իհարկե չէի հավատում, որ անվճար կընդունվեմ, բայց ընդունվեց։ Իմ կարծիքով ուսուցիչ աշակերտ փող ընկերությունը ամենաամուր ընկերություններից մեկն է։ Երևի մեկ էլ մարտական ընկերներն են այդքան ամուր ընկերություն անում, որովհետև այդ ընթացքում դու անցնում ես շատ դժվար ճանապարհ։ Ինչպես փոխակերպվեցին հարաբերությունները, երբ արդեն զգացիք, որ դրանք անցնում են ընկերայինի մակարդակի։ Ես չեմ կարող հիշել այդպիսի փոխակերպում, բայց ինձ թվում է, որ մենք ամենասկզբից էլ մենք մի քիչ ընկերական ջերմություն կար, այո, եւ մենք կարծես հենց ընկերական էլ սկսել էինք շփվել այդ ստուդիայում։ Ասեմ մի պատիվանի, որ ընդունվելուց հետո, երբ արդեն ես նրա դասախոսն էի, բացարձակ չեր զգացվում որևէ կերպով, որ մենք ընկերական ինչ-որ այլ հարաբերություններ ունեինք իրար հետ։ Մի բան պատմեմ։ Ուրեմն Տիկին Հեքեքյանը մեր առաջին քննությունը կհիշեք Թատերական ինստիտուտում։ Դա ես որ անվճար էի ընդունվել, ձգտում ունեի բնականաբար ավելի լավ սովորելու, որ պահպանեմ անվճարը, չէ՞։ Ամեն ինչ անում էի, ուրեմն ջանք չէի խնայում ու առաջին մեր քննությունը բեմական խոսքի Տիկին Հեքեքյանը ինձ շատ ցածր դրեց։
Գնահատականը շատ ցած էր։ Ու ես այնտեղ որ կուրսում դե բոլորը գիտեն, որ ես եւ Տիկին Հեքեքյանը մինչ այդ արդեն հարաբերություն ենք ունեցել եւ ամեն ինչ շատ լավ է, բայց բնականաբար ցույց չենք տալիս, որ ոչ ոք առանձնապես ներեցին աչքով չտա։ Հա, բայց այդուհանդերձ այնտեղ որ ես գիտեմ, ցենց ներքին կարգով գիտեմ էլի, որ դե Տիկին Հեքեքյանը նա պաստիկին Հեքեքյան ջան, ցած էր գնահատական ինչի համար։ Գուցե ռեալ էր այդ հատվածի համար։ Ասեն ռեալ էր թե ոչ։ Ոչ, ահա, առաջին անգամ է ասում։ Ասա։ Ուրեմն հավելում անեմ, որ դա ինձ համար շատ ոգևորիչ ուժ է եղել, ճիշտ է, ես սկզբում շատ ընկճվեցի, որովհետև ինձ ցած էր գնահատականը, որ ներասա։ Կարծեմ 14 էի քինց դրել։ Չեմ հիշում այդ ընթացքը, ես հիշում եմ հետագա ընթացքը, որ նա անին շատ լավ եւ աշխատել է եւ միշտ բարձր է ստացել։ Այդ 14-ն արել։ Երևի դա, ուրեմն դա կարևոր է։ Ուրեմն ճիշտ եմ արել։ Այո, փաստորեն ճիշտ եք։ Մոտիվացիա է։ Մոտիվացիա։ Հաճախ եք այցելում միմյանց տուն։ Հաճախ, ընդհանրապես ոչ մի բան չի արվում մեր կյանքում, որովհետեւ երկուսս էլ գործի մեջ թաղված մարդիկ են, բայց պատահարիտը բաց չենք թողնում իրար տեսնելու եւ հանդիպելու։ Կան նախասիրություններ տնային պայմաններում, որ միավորում են ձեզ։ Տիկին Հեքեքյանին պատրաստած աշխարհի ամենահամեղ թեյը իր սիրով ներածված։ Բայց ինձ թվում է դա չի կարևորը, կարևորը որ կարոտում ենք իրար եւ ուզում ենք իրար տեսնել, պարզապես իրար հետ խոսել, իմանամ, ես ինձ միշտ հետաքրքիր է ինչ կանի կյանքում, ինչպես է անին հիմա, ինչպես է երեխան, ինչպես են ծնողները եւ միայն անին չէ, եղել է նաեւ որ մայրիկի հետ է եկել։ Այո, այնպես որ ես օգտվում եմ այսօր առիթից եւ ինքս էլ ցանկանում եմ աշխարհի լավագույն թեյը ըմպել։ Ես եմ ասում համեցեք։ Ուսուցիչը չի կարող իր աշակերտին լավ չճանաչել։ Եվ հետո հարցում են՝ դու Անիին սիրում ես։ Իհարկե, շատ եմ սիրում, որովհետև ուսուցիչը պարտավոր է եւ սիրել իր բոլոր աշակերտներին, այլապես չի կարողանալու իր գիտելիքները հաղորդել, իսկ Անին էլ այն անձնավորությունն է, որին չսիրել ուղղակի չես ուզում։ Ձեր ընկերության մեջ ի՞նչն եք կարևորում։ Իմ կարծիքով փոխադարձերը, փոխադարձ հարգանքը եւ փոխադարձ վստահությունը։ Այո, չէ՞։ Իհարկե։ Այդ երեքն են կարևորները, թեև ինձ համար շատ կարևոր մի բան կա իմ և Տիկին Հեքեքյանի ընկերության մեջ, որ տարիքային տարբերությունն է եւ դա հենման կետ է ինձ համար։ Այսինքն յուրաքանչյուր պահի ես գիտեմ, որ ունեմ բացի իմ մամայից նաեւ երկրորդ մամա։ Ու երբ անհրաժեշտ է ինչ որ թեմայի շրջանակում քննարկում ունենալ, օրինակ ոչ մամայի հետ, որովհետեւ բոլորս ունենք, չէ՞, այդպիսի թեմաներ, ես Տիկին Հեքեքյանին եմ դիմում։ Փաստորեն պահ է գալիս, երբ տարիքը նաեւ դրական դեր է խաղում։ Անի, իսկ խորհուրդները, որոնք տալիս է Տիկին Հեքեքյանը, կիրառելի են եւ կիրառում ես կյանքում, թե դրանք խորհուրդներ են, որոնք լսում ես եւ կարող ես պարզապես անցնել։ Ուրեմն Տիկին Հեքեքյանին թերևս ընդամենը մեկ անգամ չեմ լսել, ու էլի ճակատագրական է եղել, բայց այս դեպքում վատ իմաստով վստահեմ Տիկին Հեքեքյանը գիտի ինչի մասին է խոսքը։ Այդուհանդերձ երևի այդ ժամանակ էլի ինչ որ բան ի նպաստ ինձ էր, որ չեմ արել այնպես, ինչպես Տիկին Հեքեքյանն է ասել, բայց կարծում եմ, որ ընկերության մեջ, երբ որ մարդիկ իրար ճանաչում են, մասնավորապես ինձ եւ Տիկին Հեքեքյանի դեպքում 14 տարվա պատմություն է արդեն, ճանաչում են այնպես ու այնքան, ինչպես ես ու Հեքեքյան իրար, այս դեպքում արդեն ինքնաբերաբար է սկսում վստահել տվյալ մարդու խորհրդին, ու այլ երկար բարակ չես գցում բռնում, այ ճիշտ էր, այ բայց հաստատ լավ ասես, չէ, արդեն ուղղակի անում ես այդպես ու զգում, որ վերջ, դա ճիշտն է, դա ճշմարտությունն է, ու ուզած չուզած պիտի անեիր դա։ Անկեղծ ասած, ես հենց այնպես խորհուրդներ տալ չեմ սիրում, այսինքն խորհուրդ տալ չեմ սիրում, ես սիրում եմ միասին գալ ինչ որ մի եզրակացության, եթե ես ինչ որ մի մենք երկուսով մի եզրահանգման ենք եկել, ապա դա երկուսից փոխադարձ երկար զրույցից է բխել։ Ինչպես չի եղել, որ ես ասեմ այսպես կանես, ես այդպիսի նկարտումներ չունեմ։
Տիկին Հեքեքյան, ես չգիտեմ դուք որքանով եք ակտիվ սոցիալական ցանցերում կամ կակ ընդհանրապես թե ոչ։ Ես իհարկե գրանցված եմ եւ ժամանակին ինչ որ չափով օգտվում էի սոցիալական ցանցից։ Գիտեք, իրականում ես մի նախաձեռնության մասին էի ուզում տեղեկացնել ձեզ, քանի որ վերջին ժամանակահատվածում Անին բավականին հետաքրքիր նախաձեռնությամբ է հանդես գալիս սոցիալական ցանցերից մեկում եւ Անի, չէ, խնդրում եմ ինքդ ներկայացրու ինչ նախաձեռնությունը եւ տեսնենք ինչ խորհուրդ կտա։ Ամբողջ գիտելիքը, որ դուք ինձ տվել եք տարիների ընթացքում, վերջին ժամանակներս ինձ համար դա դարձավ այսպես երևի ավելի մեծ հետաքրքրասիրության աղբյուր ու խոսքը բեմական խոսքի մասին է։ Հասկացել եմ ընթացիկ իհարկե տարիների ընթացքում, որ յուրաքանչյուրը պետք է կարողանա այդ թեմայի շրջանակներում որոշակի դիտելիքներ ձեռք բերել։ Հակառակ պարագայում կյանքում պարզապես չես հաջողի։ Իհարկե ժամանակի ընթացքում իմ ծնողները արդեն հոգնել են ինձնից, իմ կողքի, իմ շրջապատի հարազատ մարդիկ հոգնել են, որովհետև ես բոլորին անընդհատ նկատողություն եմ անում այնպես, ինչպես Տիկին Հեքեքյանի ինձ ժամանակին։ Իմ թերությունն է, որ ես փոխանցել եմ, հաղորդել եմ Անին, ված բան եմ արել, բայց ինչ արած, միցե ընդհանրապես ված չէ։ Չէ, գիտեք, մարդիկ ձանձրանում են, երբ նրանց անընդհատ ուղում ես, բայց մեր մասնագիտության մեջ չես կարող ճուղել եւ գոնե ինքդ քեզ։ Ես նույնիսկ մի անգամ պատմել եմ երթուղայինում, եթե ինչ որ մեկը ինչ որ մի սխալ բառը արտաբերում կամ սխալ կերպով է խոսում, ես իմ մտքում նրան անպայման ուղում եմ, դե իրավունք չեմ վերապահում ինձ երթուղայինում դիտողություն անելու, բայց մտքումս գոնե ուղում եմ, որ այդ սխալը իմ մեջ չարմատավորվի։ Պատերազմից հետո 2020 թվականին, երբ որ ես հասկացա, որ ինչ որ բան պիտի անեմ, որովհետև ես ուզում եմ անպայման համժությանը օգուտ տամ նաև իրավիճակը ցրելու համար, այդպես որոշեցի Facebook-ում սկսել գրառումներ անել կոնկրետ ուղղախոսության հետ կապված։ Այսինքն մի մասով սկսեմ, այսպես ասած, ինձ ցուցադրել, որտեղ ես գոնե գիտեմ, որ քիչ թե շատ տիրապետում եմ, հա, որոշ բաների։ Տիկին Հեքեքյանի տված ինֆորմացիայով հանդերձ։ Առաջին գրառումը եղավ քաղաքականություն բառի մասին, որովհետև սովորաբար մենք ինչ ենք ասում՝ քաղաքականություն, հնչի հնչում։ Ու շատերն են այդպես ասում, այդպես սկսվեց այդ բառից, հետո հաջորդաբար արդեն դե անընդհատ ականջը սուր է արդեն, ես լսում եմ սխալը միանգամից վերցնում։ Ու 1-2, 1-2, հետո ես զգացի, որ հանրությունն էլ արձագանքում Facebook-յան, հա, հայ համայնքը, ու շատ ակտիվ, շատ բուռն քննարկումներ էին սկսվում, ասի, օ, լավ, ստացվեց։ Ես մասնակից չեմ, բայց երբ որ դու մի բանի մեջ խորանում ես ու սկսում ես քո ներսում ինքնակրթությամբ, հա, դա ավելի էպես խորացնել, պահ է գալիս, որ դու հասկանում ես, բայց արդեն ոնց որ ուզում ես տալ այդ ինֆորմացիան, արդեն ինքս փոճ-փոճ սկսում ես տալ, հետո սկսում ես դրանից հաճույքել ստանալ, ու ես երևի դա վերում է մանկավարժության, քեզ ասեմ, հա, երբ դու ինչ որ մի բան գիտես եւ ուզում ես բոլորին հաղորդել, դառնում ես ուսուցիչ։ Ահա, հիմա ես երևի փոքրիկ ուսուցչուհի եմ։ Այո, ինչու փոքրիկ։ Ու հետաքրքիր է ինձ, որ միշտ հարցնում են, իսկ դուք լեզվաբան եք, իսկ դուք գիտեք հայոց լեզու։ Այո, մարդ, չէ, ես լեզվաբան չեմ, ես ընդհանրապես իմ ուսուցիչների տված ինֆորմացիան եմ ուզում հաղորդել, եւ հետո դու ստուգում ես, չէ՞, երևի։ Իհարկե, ես պարոն Գիրջյանի հետ եմ անընդհատ հարաբերվում։ Եթե դու մասնագետ չես այդ մի բառը ինչպես ես արտաբերում, նախ դա քո մայրենին է, երկրորդը դու հաղորդավար ես, արդեն նշանակում է մասնագետես, եւ երրորդը, եթե ինչ-որ մի բան մի բառի վրա կասկածում ես, գրքեր կան, կարելի է ստուգել, ինչ է պատահել։ Անին իմ ընկերն է, ոչ միայն ես եմ Անի ընկերը, նաև Անին է իմ ընկերը, որովհետև մենք միշտ կարողանում ենք լինել իրար թիկունք, եւ ես վստահ եմ, որ Անին միշտ իմ թիկունքին կլինի, եթե դա ինձ պետք լինի։ Այո, նա իմ ընկերն է։ Ես հիմա մեր հաղորդման ավարտին ձեզ խնդրելու եմ մեկ փոքրիկ փորձություն, կարելի է ասել, թեկուզ դա փորձություն էլ չէ, բայց մի փոքր անկեղծություն ձեզ հետ եւ ձեր ընկերոջ հետ։ Բան պիտի գրեմ։ Ձեր ընկերոջ, ձեր ընկերուհու բնավորության բացասական գիծը, մի գիծ, որը դուք համարում եք բացասական, գուցե երբեք իրեն չեք ասել, բայց այսօր անկեղծության պահ է եւ դա ի դեպ գրելու եք միմյանց համար, այնպես որ կարող եք լիովին անկեղծ լինել։ Բայց սա մանիպուլյացիա է։
թե դա նաև որոշակի առումով ընկերության փորձությունն է, որքանով եք դուք անկեղծ։ Շատ լավ։ Գիտեք ինչ եք գրել։ Ես ձեզ շատ եմ սիրում։ Չի գրել թերությունս, իսկ ես կարող եմ բարձրաձայնել իմ թերությունը։ Չէ, ես դեմ եմ։ Բայց ինչ ես կանգնում։ Ես չեմ ուզում, ոչ։ Օրինակ ես վերջերս իմ ընկերների շրջանում եմ հարցում արել, իմ ամենաբացասական կողմը խնդրում եմ ասեք, ինչն է, որ ձեզ իմ մեջ դուր չի գալիս, եւ նրանք ասել են, որ ես հաճախ հեռախոսով շատ խիստ եմ խոսում։ Եվ դա նաև իմ ուսանողներն էին ասում, որ այնքան խիստ եք խոսում, որ մեզ թվում է, որ շատ զայրացած եք ու հիմա հեռախոսը կտնեք։ Կամ էլ, եւ օրինակ իմ աշխատանքի մեջ հաճախ ավելի խիստ եմ լինում, քան պետք է, բայց ոչ թե գործողության մեջ, այլ խոսքս ավելի կտրուկ է լինում։ Այդ դա իմ թերությունն է, որ ես իմական խոսքի փառահեղ բարբետ եք, ինչու՞ չէ կտրուկ չլինի։ Լինում է, որ ավելորդ է լինում այդ կտրուկությունը, եւ ես դրա վրա աշխատում եմ։ Եթե համեմատենք Անին տարվա որևէ եղանակի հետ, ապա դա ամառն է։ Եթե համեմատեմ տարերքի հետ, ապա դա ուժեղ քամին է։ Եթե համեմատեմ գույնի հետ, ապա դա պիտի լինի, ինձ թվում է, նարնջագույն երկնագույնի համադրությամբ։ Շնորհակալ եմ այս գեղեցիկ հանդիպման համար, ձեր պատմությունների եւ այս զրույցի համար։ Մենք ենք շնորհակալ։ Ես նշեմ, որ այսօր մենք հրաշալի օր անցկացրեցինք ընկերուհիների Անիի եւ Աննայի հետ։ Նոր պատմություններով մենք կհանդիպենք։